Հարսանիքից հետո ես ուզում եի վերադառնալ Հայաստան։ Ես այս խոսակցությանը արդեն պատրաստ եմ։ Գիտեմ, տարօրինակ է սա հնչում, որովհետև շատերի համար երազանք է գալ Թայլանդ, պարկել ծովի ափին եւ խմել կոկոս, բայց իրականում ամեն ինչ այդքան է հեշտ չէր։ Հարսանիքից անմիջապես հետո մենք պետք է հավաքեինք մեր իրերը, որպեսզի տեղափոխվեինք նոր երկիր։ Հենց այդտեղից է սկսեց իմ ստրեսը։ Առաջին իսկ օրից սկսեցինք աշխատանք փնտրել։ Դա տևեց 3 շաբաթ։ Գրեթե ամբողջ ընթացքում ես մնում էի հյուրանոցում, մինչև Դավիթը փնտրեր աշխատանք ու տուն։ Հա, երբեմն Դավիթի հետ գնում էինք մոլեր, համով բաներ էինք փորձում կամ ինչ-որ բան առնում, բայց հիմնականում մենք մնում էինք այդ 4 պատերի մեջ։ Որպեսզի ինձ չկորցնեի, գնում էի խանութներ, առնում էի համով բաներ ու արդյունքում հավաքեցի 6 կիլոգրամ։ Ես նաև ուզում էի դասավանդել դպրոցում, բայց շատ վատ գիտեի անգլերեն։ Դրա համար ամեն օր տեքստեր էի անգիրանում, որպեսզի կարողանայի խոսալ տեսախցիկի առջև։ Ես ընդհանրապես չէի ուզում նայ Թայլանդում ու ամեն անգամ Դավիթին ասում էի. «Արի գնանք Հայաստան», որովհետև ես գիտեի, որ Հայաստանում կարամ գտնեմ աշխատանք։ Ինձ թվում էր, այդ իմ տեղը չի, ինչքան էլ քաղաքը սիրուն լիներ։ Ի դեպ այդ ժամանակ մենք Բանգկոկում էինք։ 45 աստիճան շոգին մենք 3 ճամպրուկով այս հյուրանոցից գնում էինք մյուս հյուրանոց։ Այսպես շարունակվեց մոտավորապես 3 շաբաթ, մինչև Դավիթը անհաջող հարցազրույցներից հետո վերջապես գտավ աշխատանք։ Մենք տեղափոխվեցինք նոր տուն եւ սկսեցինք կամաց ընտելանալ։ Այդ ամիս իմ համար շատ ծանր էր, բայց եթե ես չանցնեի այդ բարդ ամիսը, ես չէի հասկանա, որ կարամ դառնամ ավելի ուժեղ։ Փոփոխությունները սկզբում միշտ էլ դժվար են։ Դժվարություններից էլ մտածում ես դա քո համար չի, բայց հետո հասկանում ես, եթե կյանքում ոչ մի բան չփոխես, երբեք ուժեղ չես դառնա ու առաջ չես գնա։ Իսկ դու միացիր իմ էջին, որպեսզի իմանաս, թե ինչու լքեցինք Հայաստանը։